Իհարկե կրթության մասին խոսեցի եւ էլի շատ ենք խոսել կրթության մասին եւ էլի ուզում եմ ընդգծել, որ կառավարության ծրագրում առանցքային է ընկալումը, որ կրթությունը մեզ համար ռազմավարությունների ռազմավարություն է։ Մեր ընկալումը հետեւյալն է, չկա որևէ բան, որ հնարավոր է անել ավելի լավ առանց կրթության։ Ուղղակի չկա այդպիսի բան, որտեղ ուզում ալնի, որ ոլորտում ուզում ալնի եւ ընդհակառակը պետական կառավարման համակարգում սա հատկապես կարևոր է։ Մենք ամեն օր պետքա առերեսվենք այս խնդրի հետ, որ մենք ամեն օր բոլորս մեր կրթությամբ պետքա զբաղվենք։ Եվ նաև մենք կատարողականի հիման վրա վարձատրության նոր համակարգը ներդնելիս եւ ներդրման մեջ մեր կարևոր մոտիվացիաներից մեկը այն է, որ մենք այնտեղ մեխանիզմներ ենք ստեղծում, որպեսզի պետական պաշտոնյաները կրթության այս անհրաժեշտությունը ոչ միայն գիտակցեն, այլև այս համակարգով իրենք որոշակի խթաններ ստանան իրենց կրթության վրա ներդրում անելու։ Բայց այստեղ կա մի կոմպոնենտ, որը մենք պարտադիր պետք է ավելացնենք, որովհետև եթե այդ կրթության լավ կատարողականը եւ կրթությամբ զբաղվելը պետք է նաեւ բերի որոշակի պայմանական ասած բոնուսներ, կրթությամբ չզբաղվելը պետական պաշտոնյայի համար պետք է բերի մալուսներ։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք, որ պաշտոնյան ինքը իր կրթությամբ չի զբաղվել, մենք չենք տեսնում, որ պաշտոնյան կրթությամբ իր կրթության ուղղությամբ ծախսեր է արել, հետեւյալ համապատասխանաբար այդ վճարման համակարգը պետք է սկսի հետ աշխատել։ Այսինքն պետք է նվազի վարձատրությունը այն տրամաբանությամբ, որ պաշտոնյան չի օգտվել այդ հնարավորությունից եւ ներդրում չի արել իր կրթական խնդիրներ, ոչ թե խնդիրները, իր կրթական ցենզը շարունակաբար բարձրացնելու համար։ Հարգելի գործընկերներ, մենք աշխատանքային մակարդակում քննարկել ենք, բայց ուզում եմ այստեղ էլ հատուկ ընդգծել, որ մեր գաղափարաբանության, մեր հայեցակարգերի, մեր տեսլականի, պետության ամրապնդման, որը մենք ձևակերպում ենք որպես նոր որակի պետություն եւ պետության վերելք, եւ դա ծրագրում արձանագրված է որպես մեր կարևոր անելիք եւ հայեցակարգային մոտեցում, այս համատեքստում մենք շատ կարևոր ենք համարում, որպեսզի կառավարությունը նպաստի սոցիալական կապերի եւ սոցիալական շփումների ամրապնդմանը։ Մենք երբեմն դա չենք նկատում, բայց ժամանակների փոփոխությունը իր հետ բերում է սոցիալական կապերի թուլացում եւ սոցիալական, եթե կարելի է ասել, դեզինտեգրացիայի որոշակի վտանգներ են առաջանում։ Սա կապված է մի քանի հանգամանքների հետ, օրինակ խորհրդային ժամանակներում շատ սովորական բաներ, երբ որ ցանկացած մարդ ցանկացած ժամանակ կարող էր գնալ ցանկացած այլ մարդու տուն, օրինակ, եւ դա տարօրինակ չէր թվա ոչ մեկին։ Բայց հասկանալի է, որ ժամանակի բերումով այս տրամաբանությունը փոխվում է, բայց սրան ավելանում է այն, որ սոցիալական անմիջական շփումը հայտնվել է լրջագույն մարտահրավերի ներքո սոցիալական ցանցերի զարգացման բերումով։ Այսինքն երբեմն հիմա ընտանիքի անդամները իրար հետ մեսենջերներով ավելի շատ են շփվում, քան թե իրար տեսնում են, բայց ինչ ենք մենք առաջարկում այս տրամաբանությամբ։ Մենք առաջարկում ենք, որ պետությունը սոցիալական անմիջական շփման հարթակների վերաբերյալ ունենա հայեցակարգային մոտեցումներ եւ զարգացնենք մենք սոցիալական անմիջական շփման հարթակները։ Ինչ նկատի ունենք։ Իմիջիայլոց ասեմ, այդ process-ները արդեն իսկ գնում են, հանրությունը ինքը ինքնակազմակերպվում է եւ ինտուիտիվ այդ ուղղություններով շարժվում է։ Մշակութային կյանքը օրինակ սոցիալական շփման եւ սոցիալական կապերի ամրապնդման շատ կարեւոր հարթակ է։ Հոգեվոր կյանքը սոցիալական կապերի ամրապնդման եւ սոցիալական շփման շատ կարեւոր հարթակ է եւ
Մշակույթի ոլորտում մենք տեսնում ենք, որ զարգացումներ կան եւ մենք այդտեղ նաեւ նորություն չի, ունենք ծրագրեր ռազմավարական, որոնք իրականացնում ենք։ Ես կարծում եմ, որ մենք պետքա լրացուցիչ կոմպոնենտներ ավելացնենք կամ արդեն իսկ մեր որդեգրած ծրագրերը ավելի ուժեղացնենք եւ ընդլայնենք։ Մասնավորապես տարիներ առաջ մենք երիտասարդական կենտրոններ ստեղծելու այդ գաղափարն ենք ներդրել եւ իրականացնում ենք։ Հիմա մեզ պետքա ավելի շատ կենտրոնանալ այդ թեմայի վրա։ Հաջորդը, որի մասին կուզենայի նշել, էլի մենք պլանավորել ենք գրադարանների վերափոխման եւ նոր գործառույթով օժտելու ծրագիր հայեցակարգ եւ մենք կարծում ենք, որ մասնավորապես խրախուսել ընթերցանության ակումբները եւ էլի նման ծրագրեր, որոնք մարդկանց կօգնեն եւ կհրավիրեն առանց սմարթֆոնների շփման, մենք պետք է այդ հարթակները խրախուսենք։ Եվ լավ լուրն է նա, որ իմիջիալոց էսել է բան արած հանրության կողմից կամ պարտադրված կամ ի ցույց դրված։ Ես օրինակ մեր գործընկերները կվկայեն, որ երբ որ մենք խոսել ենք գրադարանների վերափոխման մասին, ներդրումներ անելու անհրաժեշտության մասին, ես շատ հոռետես եմ եղել, որ թե ինչքանով այդ հնարավոր է այդ հարթակները ակտիվացնել, բայց շատ անսպասելի 1-2 տեղից ստացել եմ հրավերներ, որ մարդիկ հրավիրել են այցելել, տեսնել ոնց են ապրում իրենք, այսինքն գրադարաններ եւ այլն, եւ ես մեծ հաճույքով արձանագրել եմ, որ գրադարաններում կյանք կա եւ դա շատ կարեւոր նորություն է եւ մենք հիմա պետքա նպաստենք այդ կյանքի հետագա զարգացմանը։ Լավ լուրը եւ նորությունը հետեւյալն է, որ մենք 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրով ստեղծել ենք բավականին բարձր որակի ֆիզիկական ենթակառուցվածք եւ մենք այդտեղ այդ ենթակառուցվածքների ճարտարապետական առանձնահատկությունների հետ առնչվելով հասկանում ենք, որ մենք խնդիր ունենք եւ ունենք հնարավորություն, որպեսզի դասապրոցեսներից դուրս այդ հարթակները ծառայեն համայնքներին, սոցիալական շփումների, սոցիալական կապերի եւ սոցիալական շփում ասելով մենք նաեւ կրթությունը նկատի ունենք, ոչ ֆորմալ կրթությունը ինքը նույնպես սոցիալական շփման հարթակ է եւ այստեղ էլ մենք մեր ընկալումները պետքա փոխենք, որ դպրոցները դասապրոցեսը ավարտվեց, դռները փակում ենք, գնում ենք տներով։ Ոչ այդ ենթակառուցվածքները մենք ստեղծել ենք, որպեսզի լիարժեք ծառայի համայնքին։ Հիմա օրինակ մենք շատ մանկապարտեզներում ունենք այնքան մակերեսներ, որոնք էականորեն ավելին են, քան անհրաժեշտ են հենց մանկապարտեզի բուն նախադպրոցական կրթության process-ը կազմակերպելու համար։ Դպրոցների դեպքում էլ կան այդպիսի իրադրություններ, բայց դպրոցների դեպքում նաև օրվա մի մասը առնվազն ազատ է։ Մենք պետքա այդ ընկալումն էլ փոխենք եւ համայնքը պետքա դպրոցներում ապրի։ Դպրոցները պետքա դառնան համայնքային կենտրոններ։ Այդ թվում մարզական ենթակառուցվածքները եւ այլն եւ այսպես շարունակ։ Այս ամեն ինչը ասում եմ, որ մենք այդ խնդիրը չանտեսենք եւ չթերագնահատենք։ Մենք պետք է ամեն ինչ անենք ինքներս մեզ սմարթֆոններից հանելու եւ իրական կյանքում մարդու հետ հանդիպելու հնարավորություններ ստեղծելու եւ զարգացնելու, իհարկե չակնկալելով որևէ մեկի ձեռքից իր սմարթֆոնը վերցնել կամ դրա օգտագործման հնարավորությունները սահմանափակել։